Բարև ձեզ, հարգելի հայ ժողովուրդ, սփյուռքայություն, արցախահայություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ, մենք շարունակում ենք մեր աշխատանքները Ստեպան Գրիգորյան YouTube-յան ալիքում, ես ձեզ շատ ու շատ շնորհակալ եմ, հաճախ, երբ որ ես լինում եմ տարբեր հանդիպումներում, նաև այդ թվում 3, դուք ողջունում եք ինձ, շատ բարի խոսքեր եք ասում, դա շատ կարևոր է, դա ոգևորում է, դա ցույց է տալիս, որ մենք ճիշտ ուղությամբ ենք գնում, նաև երբ որ ինձ մոտ լինում են իմ ընկերները, հյուրերը տարբեր երկրներից, երբ որ ես իրանց հետ հայտնվում եմ տարբեր տեղերում, նաև հայտվում Գառնի Գեղարդ, իրենց տանում են, ցույց են տալիս Հայաստանը, մեր ժառանգությունը, մեր պատմությունը, դուք մոտենում եք, ես շատ շնորհակալ եմ, բայց շատ հետաքրքիր է, որ շատ են գալիս Հայաստան մեր հայրենակիցները, սփյուռքահայերը, դա շատ ու շատ կարևոր է, շփվել Հայաստանի հետ ակտիվ, այս անգամ օրինակ Գառնիում մենք ծանոթացանք Վարդգես Բատուրյանի հետ, ինքը իր ընտանիքով է Հայաստանում է, բոլորիդ ողջունում եմ։ Դեպ ասեմ ձեզ Նյունե Գրիգորյանը ինձ գրեց, ու ասեց, որ պարոն Գրիգորյան, բայց ես Իսպանիայից եմ ու մենք էլ հետևում ենք ձեզ ձեր ելույթների։ Բոլորիդ իրոք շատ շնորհակալ եմ։ Անչափ դա կարևոր է, կարևոր է ձեր արձագանքը այն աշխատանքի, որը մենք ձեզ հետ կատարում ենք Ստեպան Գրիգորյան YouTube-յան ալիքում։ Այսօր կուտակվեցին շատ ու շատ հարցեր, որոնց մասին պետք է խոսենք, անպայման ես այսօր էլ կխոսեմ նաև շատ դրական քայլերի ու տենդենցների, որոնք գնում են Հայաստանի հետ կապված, Հայաստանի շուրջ, ու պարզե նաև կխոսենք խնդիրների մասին, վտանգների մասին, որոնք կախված են մեր գլխին, չեն չեզոքացվե դեր։ Գիտեք, շատ լավ լուր էր, մենք իմացանք, երբ որ մեր արտգործնախարարությունը հայտնեց, որ Արարատ Միրզոյանը չի մեկնի Մինսկ մասնակցելու արտգործնախարարների խորհրդի նիստի ԱՊ երկրների շրջանակներում։ Դու գիտեք, Հայաստանը ԱՊ երկրների նաև անդամ է այդ կազմակերպության, անպիտան, ստեղել պետք է մեր հարցերը լուծենք, դուրս գանք, բայց ինքը փաստը, որ Արարատ Միրզոյանը չի մասնակցում, ապրելի 12-ի այս նիստին, շատ ու շատ կարևոր է, չգիտեմ, մերոնք կմասնակցեն փոխնախարարի մակարդակով, թե ոչ, ես խորհուրդ կտայի ընդհանրապես չմասնակցել, բայց ինքը փաստը, որ նախարարի մակարդակով չենք մասնակցում, ես միանշանակ ողջունում եմ, հաշվի առնելով այն վայնասունը, որը բարձրացրեց Ռուսաստանը ապրելի 5-ի հանդիպման հետ կապված, հանդիպում, որը մեզ տվեց ու լավ եթե աշխատեմ, էլի շատ բաներ կտա տնտեսական ոլորդում, արևտրի ոլորդում, տեխնոլոգիաների ոլորդում, շատ ու շատ կուժեղացնի մեզ շատ ու շատ տարբեր ոլորդներում, նաև էներգետիկայի ոլորդում, ու այս ձևի աղմուկ ու սպառնալիքները, որոնք կային Ռուսաստանից, ուղղակի անթույլատրելի են, ու շատ լավ է, որ մերոնք պատասխանեցին նրանով, որ Արարատ Միրզոյանը ապրելի 12-ին Մինսկում չի մասնակցի ԱՊ երկրների արտգործնախարարների նիստին։ Պետք է ասեմ, որ անընդհատ Ադրբեջանը ու Ռուսաստանը ստեղծում են մեզ համար փոքր, մեծ խնդիրներ, դու գիտեք, Խելսինկյան ասամբլեան Վանաձորի Խելսինկյան ասամբլեան հայտարարությունով հանդես եկավ, որ երկրորդ մարդ, ում բռնեց ռուսական ռազմական ոստիկանությունը, բազայի ոստիկանությունը, դու գիտեք, ռազմաբազայում Գյումրիում Ռուսաստանի զորքերն են, բայց այնտեղ կա նաև ռազմական ոստիկանություն, այդ ոստիկանությունը բազայից դուրս բռնեց երկրորդ Ռուսաստանի քաղաքացուն, այս անգամ Անատոլի Շչեցինայը, բռնեցին այդ մարդուն ու տարան հիմա պահում են բազայում, իրոք դա ապտակ է մեր սուվերենության։
Ես դες ասեմ կարգը ո՞նց է որ դուք հասկանաք ինչքան վիրավորական են այս քայլերը Ռուսաստանի մեր դեմ ուղված։ Կարգը շատ հասարակ է։ Մենք ունենք Ռուսաստանի հետ երկկողմ պայմանագիր արտահանձնման հետ կապված։ Օրինակ Հայաստանը 1-1 Ռուսաստանի արչեվ դնում է խնդիր, որ արտահանձնեն այս կամ այն մարդուն։ Օրինակ մարդը կատարեց Հայաստանում հանցագործություն, Հայաստանի քաղաքացի է, փախավ Ռուսաստան, մերոնք գրում են համապատասխան մեխանիզմով, արտգործնախարարությունների միջոցով, դատախազությունների միջոցով, այդ մարդուն որոնում են ու վերադարձնում են։ Ոչ բոլոր անգամ մեզ վերադարձում են, շատ ու շատ նախկին կաշառակերներ հենց Հայաստանից փախած պահկվում են Ռուսաստանում, բայց կարգը դա է։ Նույնը Ռուսաստանի քաղաքացի։ Եթե Ռուսաստանի քաղաքացին գալիս է Հայաստան ու ինչ-ինչ պատճառներով Ռուսաստանը ուզում է, որ մենք իրան արտահանձնենք, հետ ուղարկենք, ձև կա, կարգ կա, արտգործնախարարության միջոցով տեղյակ են պայում մեր պատկան մարմիններին, մեր արտգործնախարարությունը ուղարկում է մեր դատախազությունը, դատախազությունը ներքին գործերի հետ միասին գտնում են այդ մարդուն, ուսումնասիրում են, դատարան են հանձնում գործը, ու եթե դատարանը որոշի, որ այդ մարդը իրոք արժանի է նրան, օրինակ ծանր հանցագործություն կատարեց ու դատարանը որոշում է արտահանձնել Ռուսաստանին, ուրեմն հանձնում է Ռուսաստանին։ Բայց եթե այդ մարդը փախած է, օրինակ չի ուզում ծառայել ռուսական բանակում, չի ուզում գնա կռվի Ուկրաինայի դեմ, դա քաղաքական հարց է, պարզ է Հայաստանը Եվրոպայի Եվրոխորհրդի անդամ է ու ոչ մի արտահանձնում չի լինի։ Հաճախ մերոնք այդ մարդկանց թույլ են տալիս դուրս գալ երրորդ երկիր։ Բայց հիմա պատկերացնեք, անտեսելով միջպետական հարաբերությունները, Ռուսաստանի ռազմական ոստիկանությունը, դա երկրորդ դեպքն է, հիշում եք Սետրակովի դեպքը, հիմա երկրորդ դեպքն է, Անատոլի Շեցինային բռնեցին, տարան ու հիմա պահում են ռազմաբազայում, ուզում են թաքուն դուրս բերել Հայաստանից։ Դա խայտարակություն է մեր պետական ինստիտուտների համար։ Հատուկ ուշադրություն ուզում եմ դարձնել վարչապետին, վարչապետի ուշադրությունը, ստեղ դա ցույց է տալիս, որ Ռուսաստանը ասում է, դուք մեզ համար ստեղ չկաք, մենք ինչ ուզում ենք Հայաստանում կանենք, ում ուզենակ կբռնենք, ու իդեպ ասեմ ձեզ, այս ձևի նախադապերը կարող են բերեն նրան, որ վաղը մեր պաշտոնյաներին իրանք կբռնեն, ու կտանեն, ու չեն նայի, որ այդ պաշտոնյաները Ռուսաստանի քաղաքացի չեն, կամ ով են, այո, այ հենց մեր պաշտոնյաներին կբռնեն, այն պաշտոնյաներին, ովքեր դուր չեն գալիս Ռուսաստանին, կբռնեն, կտանեն, բազայում կպանեն, պայեն, ու հետո կթրցնեն մի տեղ Ռուսաստան։ Լուրջ է, դա լուրջ է, այս ձևի միջադեպերին պետք է անպայման լուրջ դիվանագիտական արձագանք տալ։ Հայաստանը պետք է նոտայով հանդես գա։ Պարզը պետք է մեր հատուկ մարմինները, հատուկ ծառայության մարմինները, դա ԱԱՑ-ն, դատախազությունը, պարզը, պարզեն իրավիճակը, մենք ունենք քննչական մարմիններ, ոստիկանություն, պարզեն իրավիճակը, նոր քայլեր անեն, բայց ակնհայտ է աղազանգը, որը գալիս է մեր հայտնի մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունից, ցույց են տալիս, որ ստեղ ոտնահարվել է Հայաստանի սուվերենություն։ Շատ նման գործողություններ հիմա ծավալում է նաև Ադրբեջանը, կրակում է ամեն օր, կրակում է, փորձում է վախացնել, ստեղ Ռուսաստանը, Ադրբեջանը նաև ինչ են ուզում ցույց տալ աշխարհին։ Հանդիպեք, չհանդիպեք Պաշինյանի հետ, Բլինկենով, Ուրսուլա ֆոն դեր Լայենով, մենք ոչ մի բան չենք վախում, ստեղ ենք մեկ տերը, ուզում ենք Հայաստանի վրա կրակում ենք, ուզում ենք ինչ ուզում անում ենք, ուրեմն իշխանությունը պետք է ցույց տա, որ կա, որ ուժային կառույցները գործում են Հայաստանում, պետք է պահանջենք, որ բազայից հանձնեն մեզ տան Հայաստանի պատկան մարմիններին, տան այդ Անատոլի Շեցինային, պարզը հանգամանքները ճշտելով եւ այլ փաստը ֆիքսելով, շատ կարևոր
իրադարձություն եղավ նաև Նիկոլ Փաշինյանը ունեցավ հերախոսազրույց Օլաֆ Շոլցի հետ, Գերմանիայի կանցլերի հետ, լրջագույն իրադարձություն, լրջագույն։ Այդ ամեն ինչի մասին մենք կխոսենք այսօր, դրականի մասին եւ խնդիրների, որոնք մեր առջև կանգնած են։ Դրականից սկսենք։ Դուք գիտեք, որ մի խումբ Եվրոպարլամենտի անդամներ մոտավորապես 40-ից ավել հանդես եկան հայտարարությամբ, որ իրանք հայտարարում են ու դիմում են Էնտոնի Բլինկենին եւ Ուրսուլա ֆոն դեր Լայենին։ Շատ լավ է, որ դուք հանդիպեցիք Նիկոլ Փաշինյանի հետ Բրյուսելում, շատ լավ է, իրանք ասում են, որ պլաններ կան լուրջ, բայց Հայաստանը, Հայաստանի համար պահանջվում է նաև կոնկրետ աջակցություն իր անվտանգության հետ կապված։ Ու իրանք առաջարկեցին Էնտոնի Բլինկենին եւ Ուրսուլա ֆոն դեր Լայենին մեկնել Հայաստան ու լինել, հայտնվել նաև Հայաստանում, որ հայ ժողովուրդը միայնակ չի ցույց տալու համար, քանի որ հայ ժողովուրդը պայքարում է գոյատևելու համար։ Այդ շատ կարևոր է, շատ ու շատ կարևոր հայտարարություն է։ Մյուսը, ուրեմն Շվեդիայի պատգամավոր Էրիկ Հելսբոր, ինքն էլ կոչ արեց Շվեդիայի պարլամենտի անդամներին ուշի ուշով հետևել, ինչ է կատարվում հայ-ադրբեջանական սահմանում։ Ինք ասում են, պետք է դադար տալ սպասել հերթական սադրանքի Ադրբեջանին։ Չի կարելի սպասել, չի կարելի համբերել այդ լկտի պահվածքը, պետք է սկսել գործել Ադրբեջանի դեմ։ Շնորհակալություն Էրիկ Հելսբորնին։ Օլաֆ Շոլց, Նիկոլ Փաշինյան, հերոխոսա զրույցը եղավ։ Պարզա, Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց Օլաֆ Շոլցին ռեալությունները, այսօրվա ծանր վիճակը սահմաններում, ու շատ կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը ասեց, որ Հայաստանը համաձայն է գործել 2022 թվի օկտեմբերի 6-ի, հիշում եք, Պրահայի հանդիպման այդ պայմանավորվածությունների շրջանակներում, որտեղ որ առաջին անգամը հիշեցվեց Ալմաթայի 1991 թվի հռչակագրի մասին ու սահմանների մասին։ Ինքը ասեց, որ այո, Հայաստանը նաև պատրաստ է 2023 թվի, հիշում եք, հուլիսին եւ մայիսի բրյուսելյան հանդիպումների շրջանակներում ձեռք բերված Ալիևի հետ պայմանավորվածությունների շրջանակներում, ու հիշում եք Գրանադան օկտեմբերի 1-2023 թվին, երբ որ Ալիևը չեկավ, այնտեղ Շարլ Միշելն էլ, Էմանուել Մակրոնն էր, Օլաֆ Շոլցը եւ Նիկոլ Փաշինյանը պայմանավորվածությունների եկա։ Շատ կարևոր է, որ Հայաստանը ուղարկում է մեսիջ, որ մենք այդ պայմանավորվածությունները հարգում ենք ու գործում ենք, պատրաստ ենք գործել դրա շրջանակներում։ Պարզ է, խոսքը գնաց նաև նրա մասին, ու Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց, որ Գերմանիան աջակցում է Եվրոմիություն, Գերմանիա Եվրոմիություն Հայաստան համագործակցությանը, եւ Գերմանիան շատ ու Օլաֆ Շոլցը անձամբ շատ ուժեղ զարգացնում է Հայաստան-Գերմանիա հարաբերությունները։ Ու պարզ է, որ իրանք աջակցում են, որ խաղաղություն հաստատվի։ Գիտեք, այս ձևի հերախոսազրույցները, այս ձևի մեսիջները անչափ կարևոր են։ Դեզինֆորմացիան մեր մասին տարածում են Թուրքիան, Ռուսաստանը, Ադրբեջանը։ Ակտիվ, ագրեսիվ տարածում են դեզինֆորմացիան, որ իբր մենք չենք ուզում խաղաղություն, իբր մենք չենք ուզում խաղաղության պայմանագիր կնքել։ Ուրեմն, ստեղ ես ողջունում եմ քայլերը առաջի հերթին Գերմանիայի, բայց նաև մեր կառավարության։ Շատ կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը, մյուս մեր պաշտոնյաները հանդիպում են տարբեր ամենաբարձր մակարդակի պատվիրակությունների հետ։ Ստեղ գտնվում է, գիտեք, մի շատ լուրջ պատվիրակություն Եվրոմիության շրջանակներում, եւ պատվիրակություն, որը գլխավորում էր
Եվրոխորհրդի գլխավոր քարտուղարը տիկին Մարիո Բուրիչը։ Դա ուժեղացնում է մեր սուվերենությունը, քաղաքականապես, ցույց է տալիս, որ մեզ հետ է աշխարհը, մարդիկ գալիս են, մեզ հետ համագործակցում են, մեզ հետ քննարկում են, ու դա անչափ կարևոր է։ Օրինակ, տիկին Բուրիչը շատ ու շատ ջերմ խոսքեր ասեց Հայաստանի մասին, որ մենք հետևում ենք ժողովրդավարությանը, ժողովրդավարության արժեքների, անում ենք բարեփոխումներ, հետևում ենք դրան, որ մենք կողմնակից ենք խաղության և կայունության մեր տարածաշրջանում։ Այդ խոսքերը պետք չի, պետ ֆորմալ նայել, այ ասեցին լավ բան, գնացին։ Մեզ համար անչափ դա կարևոր է։ Այս մասշտաբի մարդկանց ասածը դրական Հայաստանի մասին մեզ համար անչափ կարևոր է։ Պարզ է, տիկին Բուրիչը նաև խոսեց այն գլխավոր հարցերի շուրջ, որոնց շուրջ աշխատում է Եվրոխորհրդը Հայաստանի հետ, նաև մարդու իրավունքների ոլորտի հետ, նաև կանանց իրավունքների ոլորտի հետ, անչափ դա կարևոր է։ Ինքը նաև Նիկոլ Պաշինյանի հետ հանդիպման ժամանակ գովաց մեր այն ծրագիրը խաղության խաչմերուկ։ Ոնց էլ մենք վերաբերվենք, նյուանսներ կան այդ ծրագրի մեջ, շատ կարևոր է, որ ներկայացված Հայաստանի կառավարության կողմից ծրագրի նկատմամբ իրանք ցույց են տալիս համերաշխություն, համաձայնություն։ Արմեն Գրիգորյանը, մեր անվտանգության խորհրդի քարտուղարը, հիմա Շվեդիայում է գտնվում, ու այնտեղ պարզ է, մանրամասն քննարկվում էին Եվրոմիություն-Հայաստան հարաբերությունները, ինչ պետք է արվի, մանրամասն քննարկվեցին ապրիլի 5-ի հանդիպման Նիկոլ Պաշինյան, Էնտոնի Բլինկեն, Ուրսուլա ֆոն դեր Լայեն, պարոն Բորել, այդ քարակողմ հանդիպան արդյունքները ներկայացրեց։ Պարզ է, եթե մենք ուզում ենք այդ ամեն ինչ աշխատացնենք, պետք է եվրոպական երկրների աջակցությունը ստանանք եւ առանձին-առանձին։ Բայց այստեղ նաեւ քննարկվեց ազատ վիզայի ռեժիմ տալ Հայաստանի։ Այստեղ ես պետք է ասեմ, որ պատահականություն չի, որ քննարկվեց հենց Շվեցիայում։ Գիտեք, մի քանի երկիր կա, որոնք շատ են ընդունում մեր մոտից ոչ լեգալ, ոչ ես կասեմ այդպես, անօրինական հայտնված հայերին, լինում են այս ձևի դեպքեր, ցավով պետք է ասեմ, ոչ լեգալ տեղաշարժ կա Հայաստանից, մեծ չի, բայց կա, ու Շվեցիան այն երկիր է, որտեղ որ հաճախ հայերը հայտնվում են։ Դա է պատճառը, որ Շվեցիան ունի քննարկելիք բաներ Հայաստանի հետ, որ այդ բեզվիզային, առանց վիզաների ռեժիմի, դա կոչվում է ռեժիմի, վիզայի լիբերալիզացիա ռեժիմ Եվրոմիության, որ ռեալություն դառնա, դու պետք է բոլոր երկրների հետ, ում հետ ունենք այստեղ նյուանսներ, պրոբլեմներ, քննարկես, որ իրանք տան համաձայնություն։ Պարզ է, Շվեցիան ի վերջո կտա համաձայնություն, բայց պետք է աշխատես, այո, պետք է աշխատես, որ այդ նեգատիվ երևույթները կանխես։ Պետք է ասեմ, որ Եվրոխորհուրդը որոշում ընդունեց մոտավորապես 3 միլիոն եվրոյի կարգի աջակցություն տալ մեր փախստականներին Արցախից։ Շատ մեծ պատվիրակություն է Հայաստանում Ֆրանսիայից, ստեղ կան և հայտնի ընկերությունների, միջազգային համբավ ունեցող մոտավորապես 30 ընկերությունների բիզնեսմեններ, տուրիզմով զբաղվող կամպանիաներ, ընկերություններ, մի շարք քաղաքների քաղաքապետեր ստեղ են, անչափ կարևոր համագործակցություն է Հայաստանի հետ, բոլոր մակարդակներով կապել Հայաստանը Եվրոպայի հետ, Ֆրանսիայի հետ։ Դու գիտեք, վերջի ժամանակները շատ ակտիվ են մեր երկկողմ հարաբերությունները Ղազախստանի հետ, բիզնես ֆորում է անցել Ղազախ բիզնեսմենների հետ, Ղազախստանի նախագահ պլանավորում է գալ Հայաստան, բոլորը գիտեք դրա մասին։ Այդ ուղղությունն էլ շատ կարևոր է, որ այս ձևի երկրների հետ ոչ թե մենք ՀԱՊԿ-ի շրջանակներում կամ ԱՊ-ի երկրների աշխատենք, այլ երկկողմ։ Հիմա խնդիրների մասին։ Պարզ է, Ադրբեջանը
շարունակում է կրակել, Ադրբեջանը չի փոխվում, միջալց դա հուշում է ինձ մի բան, որը ուղում են վարչապետին։ Այ երբ որ մենք խոսում ենք տալ 4 գյուղը, չտալ 4 գյուղը, դուք իմ կարծիքը գիտեք, կոշտ հստակ կարծիք, այս 4 գյուղերի 4 գյուղերի հարցը Տավուշի շրջանի պետք է լուծվեմ դելիմիտացիա դեմարկացիայի շրջանակներում ոչ մի դեպքում չի կարելի միակողմանի քայլեր անել, Ադրբեջանը արժանի չի այս ձևի քայլերի, չի էլ հարգում այս ձևի քայլեր, բայց այ հիմա ես ձեզ կթվարկեմ ինչ քայլեր մեր դեմ արեց վերջի ժամանակներս Ադրբեջանը, ու դուք համոզվեք, որ էլ ավելի ես ճիշտ եմ։ Ոչ մի դեպքում ոչ մի միակողմանի հանձնում գյուղերի Ադրբեջանը։ Պատկերացնում եք, անընդհատ կրակում է Ադրբեջանը։ Այս 3 օրը, 3-4 օրը անընդհատ կրակում։ Մեկ կրակում է օդ, մեկ կրակում է շենքերի վրա, լավավոր ոչ զող, ոչ վիրավոր, Աստված տվեց, չունենք։ Անընդհատ մերոնք ստիպված են պաշտպանության նախարարությունը հերքել դեզինֆորմացիան տարածող Ադրբեջանի կողմից։ Ստեղ Ադրբեջանը, ես կասեի այդպես, Ռուսաստանի հետ միասին լարում են վիճակը Հայաստանում, լարում են վիճակը, տեսակ Ռուսաստանի կողմից ձերբակալելը Հայաստանի տարածքում, ոտնահարելով մեր սուվերենությունը, Ռուսաստանի քաղաքացուն ու տանել իրանք Իրան ռազմական բազայի տարածք, դա խայտառակություն է, իրանք լարում են դրանով վիճակը Հայաստանի ներսում եւ Ադրբեջանի կրակոցները, իրանք ցույց են տալիս, որ Հայաստան չկա, այս սուվերեն երկիր չի, մենք ինչ ուզենանք ստեղ կանենք։ Ուրեմն պատկառ մարմինները անչափ կարեւոր է, որ հիմա շատ ադեկվատ արձագանք են։ Պետ դեպարտամենտը, իդեպ ասեմ ձեզ, այս կրակոցներին ես շատ շնորհակալ եմ, որ պետ դեպարտամենտը նույնիսկ այս կրակոցներին, որոնք չեն բերել ոչ մի զոհերի, բայց պետ դեպարտամենտը Միացյալ Նահանգների ու պարոն Միլլերը արձագանքեցին, իրանք ասացին, «Էս ինչ հայտարարություն է, էս ինչ հայտարարություն է»։ Հայտարարության մեջ պանորը Միլլերը կարդաց պետ դեպարտամենտի, այնտեղ գրված է, որ մենք հստակ մեսիջ ենք ուղարկում, որ բոլոր հարցերը պետք է լինեն բանակցությունների սեղանի շուրջ, ու ինքը ասեց պարոն Բլինկենը ապրիլի 5-ին նույն մեսիջներ ուղարկեց երկու կողմերին, ու մենք պատրաստ ենք աջակցել այդ երկխոսությանը Հայաստանի Ադրբեջանի միջև։ Ադրբեջանում լայնամասշտաբ այդպես աղմուկ աշխատանք է գնում այդպես կոչված արևմտյան Ադրբեջանի մասին, փախստականների մասին Ադրբեջանի, արևմտյան Ադրբեջանից, ում պետք է վերադարձնեն, ու դա արվում է նաև մեջլիսի, միլի մեջլիսի մակարդակով, թե Ադրբեջանի պարլամենտում նաև դա քննարկվում է։ Պարզ է, որ ինչ վստահություն կարող է լինել մեր մոտ Ադրբեջանի նկատմամբ, որ գյուղերի հանձնման մասին է խոսքը։ Կարմիր խաչը, գիտեք, Ստեփանակերտի օֆիսը դժբախտաբար տեղափոխվեց Բարդա քաղաք, այդպես քաղաք կա Ադրբեջանում, ցավում եմ, այդ սխալ որոշում է Կարմիր խաչի, որ տեղափոխեցին ուրիշտեղ, պարզ է դա Ադրբեջանի ճնշման տակ էր։ Նաև պետք է ասեմ, որ Ալիևը ստորագրեց հրամանագիր, որի համաձայն Ստեփանակերտում նշանակեց դատավոր, իրանք այնտեղ ստեղծում են դատարան, ու դատավոր նշանակեց այդ դատարանի, ուրեմն այդ բոլոր քայլերը ցույց են տալիս, որ Ադրբեջանը չի փոխում իր քաղաքականությունը, մեր նկատմամբ, ուրեմն մեր քաղաքականությունը չի կարող լինել միակողմանի զիջողակը։ Այդ էլ հաշվի առնելով, ինչ աջակցություն մենք հիմա ստանում ենք աշխարից, լրջագույն աջակցություն ենք ստանում աշխարից, ես չեմ ասում, որ բաց մեզ աջակցում են զենք զինամթերքով Հնդկաստանը, Ֆրանսիան ու մի շարք այլ երկրներ, բացի դրանից քաղաքական լրջագույն աջակցություն,
մենք ստանում ենք։ Հիմա մի քանի խոսքեր Ռուսաստանի մասին։ Ես պետք է ասեմ, որ այս սադրանքը Ռուսաստանի ձերբակալումը Հայաստանի տարածքում, Ռուսաստանի քաղաքացում ու տանելը ռազմաբազա, դա ուղղակի սուվերենության ոտնահարումն է ու պարզ է, ես հույսով եմ, որ մեր պատկան մարմինները արձագանք կտան։ Բացի դրանից ես պետք է ուրիշ բաներ ձեզ ասեմ, ինչը ոչ պակաս կարևոր է, ես համարում եմ էլ ավելի կարևոր է։ Ուրեմն Ռուսաստանի ներկայացուցիչները Եվրասիական տնտեսական միության շրջանակներում հիմա նախապատրաստում են Եվրասիական տնտեսական միությունը այն փաստին, որը կարող է լինել մոտ ժամանակներս, որ ազատ առևտուր ԵԱՏՄ-ի շրջանակներում այլևս չի լինի։ Ազատ առևտուր չի լինի։ Ռուսաստանը մի շարք ապրանքների հետ կապված սահմանափակումներ կբացնի ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Բայց դուք գիտեք, ցանկացած ազատ առևտրի գոտի ինչով է կարևոր, որ ազատ տեղաշարժվեն ապրանքները, մարդիկ, բերները, հասկանում եք, չէ՞։ Հիմա Ռուսաստանը զգուշացնում է, որ մոտ ժամանակներս կսկսվեն սահմանափակումներ։ Ես կրահում եմ, ինչի մասին է խոսքը։ Օրինակ, ծորենը, ծորենը կարող են չտալ այլ ԵԱՏՄ-ի երկրներին։ Նախկինում մենք ասում ենք, ոնց Ռուսաստան, մենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, դու պետք է ինչ-որ կվոտա ծորենի մեզ տաս նվազագույնը։ Հիմա մենք չենք կարող ասել, Ռուսաստանը դա բացատրում է մի քանի գործոններով, գլխավոր գործոնը, որ պատերազմ է, որ իրանց պաշտպանության և անվտանգության համար դա պետք է։ Նույնը իրանք նկատի ունեն առողջության մարդկանց հետ կապված։ Իրանք ասում են, օրինակ, Հայաստանի ապրանքները մենք կարող ենք ընդհանրապես փակել ճանապարհը։ Հիմա պարբերաբար այդ սանկցիաները մեր դեմ կիրառում են, բայց տարբեր ձևերով, քողարկված ձևերով։ Օրինակ, ասում են, եղանակը վատնա, վերին լարսը փակ է, այլ առիթներ ման են գալիս, ասում են, այս կոնկրետ ապրանքը որակը չի համապատասխանում։ Այ հիմա դա մտցվում է ի պաշտոն է։ Ուրեմն այն մարդկանց, ովքեր շատ մեծ կողմնակից են Եվրասիական տնտեսական միության, ուզում եմ ասել, Ռուսաստանը սկսեց դուրս գալ Եվրասիական տնտեսական միությունից։ Ֆորմալ դե յուրե Ռուսաստանը կմնա, որ այդ լծակը մեր վրա պահի եւ մյուս Եվրասիական տնտեսական միության պետությունների վրա, Ղազախների վրա, Ղրղզների վրա, Բելարուսների վրա, բայց ինքը դուրս է գալիս այդ ազատ առևտրի գոտուց։ Ինքը ասում է, ես պարտավորություններ ձեր առջև չունեմ։ Ուրեմն խելքի գանք, ես խնդրում եմ կառավարությունը, խելքի գանք, Ռուսաստանը ինքը հիմա դուրս է գալիս։ Ինչ եմ ուզում ասել, այս ձևի զարգացումներին պետք է պատրաստ լինես, որ հետո փաստի առաջ չկանգնես, որ հետո չասես, վայ, այս ինչ է կատարվում, ու մեր այն բիզնեսը, որը աշխատում է Ռուսաստանի հետ, որը չի ուզում սովորել, չի ուզում նոր շուկաներ մանգալ, վաղը չգա կառավարության շենքի մոտ ու բոկի ակցիա չանի։ Եթե դուք չեք հասկանում այդ տենդենսները, եթե չեք հասկանում ինչ է ձեզ ասում Ռուսաստանը, ուրեմն դուք եք մեղավորը։ Բիզնեսի ներկայացուցիչներին եմ ասում, մի քիչ ծախսարեք, սկսեք մանգալ այլ շուկաներ ձեր ապրանքների համար։ Ակտիվ հիմա աշխատեք Եվրոմիության հետ, որ սննդի այս հայտնի ծրագիրը, սննդի անվտանգության հետ կապված, մտնեք ու ձեր ապրանքները համապատասխան որակ ունենան, որ դուք կարողանաք ուրիշ շուկաներ մտնել։ Փակում է շուկան բոլորի առջև, ոչ միայն Հայաստանի, բոլոր ԵԱՏՄ-ի անդամ պետությունների առջև Ռուսաստանը, ասում է, չէ, ազատ առևտուր վերջ չկա, եթե ազատ առևտուր չկա, ուրեմն չկա ԵԱՏՄ-ը։ Բայց չէ, իրանք ուզում են այն մասով ԵԱՏՄ-ի, որտեղ մենք ունենք պարտավորություն, թողնի իրա ձեռքում, բայց ինքը պարտավորությունից դուրս է գալիս։
Ես էլ պետք է բացատրեմ։ Ուզում եմ նաև մի քանի խոսք ասել, որ ազգային ժողովում երեք շատ կարևոր քննարկում էր, դուք գիտեք, նստաշրջանը երրորդյան սկսվեց, ու նստաշրջանում նաև կար արտահերթ նիստ, որը նախաձեռնեց այդ պրոռուսական ընդդիմությունը, սահմանների հետ կապված խնդիրներ, դելիմիտացիա, դեմարկացիա։ Փակ նիստ էր, այդ նիստից մենք պարզ է ունենք ինչ որ ինֆորմացիան, բայց փակ նիստ էր, բայց միտքս ինչու՞ է կայանում, միտքս ինչու՞ է կայանում։ Հատուկ պրոռուսական ընդդիմությունը լարում է վիճակը, հատուկ պետք է դա անում, սինխրոն աշխատում է Ադրբեջանի եւ Ռուսաստանի հետ, նայեք, Ռուսաստանը լարում է վիճակը ներսում, ձերբակալելով Հայաստանում անօրինական ձևով իր քաղաքացուն, Ադրբեջանը անընդհատ կրակում է սահմաններում ու կրակում է ոչ միայն Տավուշի շրջանում, նաև Սյունիքում, նաև Գեղարքունիքում, լարված է այս ձևի պահում, միջազգային հարթակներում ստեր մեզ Հայաստանի հետ կապված տարածում է։ Միաժամանակ մենք տեսնում ենք ներսում պրոռուսական ընդդիմությունը լարում է վիճակը։ Այս արտահերթ նիստ հրավիրելով փաստորեն փորձեցին նորից լարել իրավիճակը, մենք լսեցինք նաև պաշտոնյաների արձագանքները, դրա մասին վաղը ավելի մանրամասը կխոսանք, բայց ես ուզում եմ զգուշացնել մեր կառավարությանը, միտումնա որ դա արվում է, սինխրոն են աշխատում Ռուսաստանը, Ադրբեջանը և մեր պրոռուսական ընդդիմությունը, սինխրոն ապակայունացնելու համար Հայաստանը ներսից։ Նու պատկերացնում եք, այդ պրոռուսական պատգամավորներից մեկը ասում է, ինչ եղավ, թող Արարատ Միրզոյանը գնար Մինսկ ԱՊԵ-ի երկրների նիստին, ինչ եղավ, այնտեղ հարցերը բարձացնեն, ոնց որ ձեր առնի մեզ ձեզ հետ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը տասնյակ անգամ գնաց, բարձացրեց խնդիրները ու ամեն մի գնալուց Ռուսաստան մենք վերադառնալուց կորուստներ ունեցել ենք, կամ տարածքային, կամ մարդկային։ Դες փաստորեն ընդդիմությունը գործում է սինխրոն Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ։ Ես ավարտեցի իմ ելույթը, կոչ եմ անում ձեզ, դուք շատ ակտիվ եք, շնորհակալ եմ, բայց անպայման բաժանորդագրվեք, կիսվեք, լայքեք, տարածեք մեր այս նյութերը, անչափ կարևոր բոլորիս համար։